ապեր։ Ինչ կա բան։ Նորմալ դու ասա, Արմ ջան։ Է, ախպեր, ձերոնք հետ են եկել, Գևորին զանգի, ապե քայլեք բան, հրապարակ, եկել ենք ստե մեզ հանում չի բեկալում, ընկերս չեմ ջոգում։ Յալը մեր քայլելու իմաստը ո՞րն է, ախպեր։ Դե, արիմ տուն եմ հասնում, արիմ Էդյան, դե հերիք ա գնացիր, գա, արիմ Էդյան։ Հա, բա, զանգեց մի անգամից գալու ա, տենա ինձ է չի տեսել, ընկեր։ Դե, ախպեր, 40 հազար բդիտ ա կայլի բեկալ եմ նոր, ընկեր, ոնց սիրա։ Ախպերս Տիգամերյան ինձ է տենա, էլի, բդյա մոտեց։ Դե հիմա կզանգես դու իրան, ախպեր, ասել Արմենը չգան։ Չէ, հիմա դու զանգի իրան, ասա, ախպեր, Արմենը չգան, եկե հասել ենք հրապարակ դու։ Արա կասես հրապարակն է, ախպեր, նոր, երբ զանգենք, կասենք նոր եկանք, արի էլի դե, վայ։ Արի հայրատ, հա։ Բայց դու զանգի էլի իրան, ախպեր։ Հա, հա, արի։ Չտենամ մի հատ իրան, ախպեր, զանգում չի բեկալում։ Չէ, չէ։ Հա, բայց հիմա խի չի բեկալում նրան։ Եթե խառնան, դե մենակ չի տենց ջոգեր։ Ինձ է հորս չի տեսել։ Հասկացանք, ընկեր, ասենք, հա, բայց ընձի հիմա պիտի տենար, ախպեր, թողենք հետ գան, ասում է, եկեք ապեր, հրապարակ, ոտում իջել ենք հրապարակ, գիտես, ավտոզը Թումանյան չգիտեմ որտեղ։ Դե գնա մինչև ավտոյիդ հետևից էդ աս, մինչև բեկալ ես գաս տոշնի, հա, էլի։ Չէ, բան չի, չէ, նենց էդի մեր Չէ, ախպեր, չէ, արա, ոնց կտա։ Իր ընտանիքն էլ է եկար, էշություն արի, մեր օր չբերի։ Բա, դե լավ, դե, հա։ Ինչ արեմ, հիմա տենց անեմ։ Հա, հա, էլի արի Մերյան, ես տունն եմ, հա։ Հա, բալե։ Լուսիլը, բա ինչ եք։ Տուն եկանք։ Տուն եք։ Հա։ Դե լավ, ես էլ եմ գալի, լավ։ Լսի, էտա, Ֆլորենք էին, Սաթիկենք էին, դրանց փողերը ոնց ա տալու։ Ես հեսա գալու ա, տա, հանգիստ։ Հա, տես քանի հոգի են։ Կգամ ես հեռախոսով, 5 րոպեից ասում։